Ողջույն եւ բարի գալուստ իմալիկ, ես Սանահիտն եմ եւ ուրախ եմ, որ միացրեցիր այս վիդեոն, քանի որ այս հոլովակում ձեզ ցույց կտամ իմ 3 կերպարները, որոնք հագնելու եմ այս ամառ։ Եկեք գնացինք, տեսնենք թե ինչ եմ հագնում։ Ահա, ես եւ իմ տնական շորիկները, բայց այս ամենը կարելի է փոխել։ Ահա այսպիսի շորտը, որը գնել եմ Նյու Յորքերից, որը շատ եմ հավանում, բայց որը կարող եմ ես մի փոքր գիրացնել։ Չնայած դա ինձ համար նեղություն չէ, ես շատ սիրում եմ, ես չեմ կոմպլեքսավորվում։ Ներքևի հատվածների մանժետ ունի, այսպես ասած, պետք է ցալել։ Եվ ինձ թվում է, այս շապիկով հեչ չի սազում, կվերցնեմ նույն գույնի, նույն երանգի կրկին Նյու Յորքերից գնված, ահա այսպիսի բազային շապիկ, այն ավելի շատ տոպ է, կարող եմ մի փոքր երեհապալ փորիկը, բայց դա ինձ ընդհանրապես չի խանգարում, քանի որ ամառ է, թող մի քիչ երևա էլի։ Այս էլ մեր տան տապճկեք, չէ, մեզ անհրաժեշտ է, այսենց տապճկեք, սրանք գնել եմ Ռիզերվ խանութից, այս վզնոցը շատ նորաձև Նյու Յորքերից և այս ակնոցները Six Accessorize-ից։ Լիվայսի իմ այս պայուս սակը, որը պետք է հենց այսպես կրել, ոչ թե գոտկատեղին, թե ես սպարելով գնացի զբոսնելու։ Ուղղակի ես գեստը ինձ խելքը հանանում, քանի որ այն ինձ հիշացնում է, որ ամառ է, կարելի է եւ ամառ լինի, կարելի եւ շոգ լինի, կարող ենք նաեւ գնալ ծովափ կամ գնալ լողավազան, ջուր, ծովարև։ Իհարկե, այսպիսի ակնոցներով, որը որտեղ ասպճացրել է, հուսամ կսարքեմ, եւ ակնոցների համար նախատեսված այսպիսի աքսեսուարով։ Ակնոցները ստեպ գնել եմ Գեյթից, շորիկը նույնպես Գեյթից է, կրոքսները չէ, կրոքսները չենք հագնելու։ Ահա կհագնեմ այսպիսի Nike բոթասները եւ իմ լուքը պատրաստ է։ Շատ այդ կհիշեք իմ այս շապիկը, որը tie-dye-ի արել ես ինքս, բայց այն այս կերպարի համար ինձ պետք չէ։ Վերցնա այսպիսի շատ նոր գույնի շապիկ և հրաշք մոնտաժ օգնությամբ հագնում եմ։ Ճիշտ է, ես կարող եմ այն համադրել այս տաբատի հետ, բայց ես չեմ ուզում այս տաբատիտ ինձ, երբ եթե կփոխենք, եթե որն է, կփոխենք։ Վերցնում եմ այսպիսի շալվարներ, կարծեմ իրենց անվանում են բերմուդներ, այդի շորտիկներին են անվանում, բայց ծա մի խոսքով այդ տարբերակն է։ Հոպ, հագնում եմ, շապիկը դնում ինչպես միշտ շալվարի ներսում, մի փոքր բարձրացնելով դեպի գոտկատեղի վրա։ Այսպիսի պիջակ ամբողջովին լրացնում է կերպարը, ցալով նրան մի փոքր խիստ, բայց թեթև տեսք։ Ես կվերցնեմ ահա այսպիսի վարդագույն և շականակագույն գույների պայուսակ, այսպիսի ականջողներ ոսկեգույն և կրկին մուգ վարդագույն, իմ աքսեսուարները և իմ ամենասիրելի բոթասները։ Հուսամ վիդեոն հավանեցիր և ինձ անպայման կաջակցես քո լայքերով, ինչպես նաև մեկնաբանություններում գրի, թե որ կերպար ավելի շատ հավանեցիր, չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին, իմ ինստագրամին, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք։